երկար եմ մտածել, թե ինչի շնորհիվ է Մագնիսի նման դեպի իրեն ձգում երեխաներին մեր այսօրվա հյուրը, Միշուտ կամանկապարտեզի հիմնադիր Ռիտա Մանուչարյանը, մտքի ուժով, էներգետիկայով, ոչ սիրով, այն շռայլ սիրով, որ ճառագում է իրենից և լիցքավորում իր շրջապատը։ Եղել ենք հավատարիմ մեր կարգախոսին, այն է վստահեք մեզ և մենք կկիսենք ձեր հոգսերը, չէ որ մեզ վստահում են ամենաթանկը։ Ինչ կարևոր շեշտադրումներ եք արել ձևավորելիս թիմը։ Ունենք մի ուղղություն, որ նայում ենք, այն է ի օգուտ երեխայի, միայն հանուն երեխայի և ի շահ երեխայի։ Չէ կարծում, ձեզ սիրում են, ձեզ հարգում են, թե մի քիչ էլ վախենում են։ Ով ինձ շատ մոտիկից չի ճանաչում, ասում են, որ խիստ եմ։ Ընկերասեր է, շատ բարի, ժպտեր ես, ազնիվ և բոլորին փորձում է, որ օգտակար լինի։ Պատկերացրեք, ամբողջ աշխարհի մանուկները ձեզ լսում են, դուք ինչ կասեք իրենց։ Քանի որ մեր վերջին հարցը սիրո մասին էր, ես պետք է ասեմ, թե ես ինչքան եմ իրենց սիրում։ Իմիջ Նաիրա Մկրտչյանի հետ երեքշաբթի 21-ից 5-ին երկրի եթերում։